Հերթական հաճելիան ակնկալը հայ երիտասարդներին, Հայաստան-Արցախ երիտասարդական միության կազմում ձևավորված խաղային լիգան Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի հովանավորությամբ կազմակերպում է ֆուտզալի սիրողական մրցաշար, որը շուտով կպարզի առագաստները։ Մասնակցության համար հայտ են ներկայացրել հարյուրավոր երիտասարդներ։ Կազմակերպիչների խոսքով այսպիսի մրցաշարերի անցկացման հիմնական նպատակը Հայաստանի և Արցախի երիտասարդների կապի ամրապնդումն է։ Խաղային լիգայի միջոցառումները անցկացվելու են երկու հիմնական ուղղություններով։ Արտենիս երկրորդ ծրագիրն է, որը իրականացվում է խաղային լիգայի շրջանակներում, պիտի կազմակերպենք ինտելեկտուալ եւ սպորտային խաղեր։ Ինչպես գիտեք, շատերը կազմակերպել ենք արդեն իսկ մեկ ինտելեկտուալ խաղ, հիմա կազմակերպում ենք սպորտային ֆուտզալի առաջնությունը։ Մեր միության խաղային լիգայի շրջանակներում կազմակերպված բոլոր ծրագրերը իրականացվում են Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ։ Այս նախաձեռնությունների հիմնական նպատակը առաջին հերթին Հայաստանի և Արցախի երիտասարդների միջև կապի ամրապնդումն է, նոր ծանոթությունների հաստատումն է, նոր գաղափարների հավաքագրումն է և հետագայում այդ գաղափարները կյանքի կոչելու հարցում մեր աջակցության տրամադրումն է։ Ինչի համար ես շատ ուրախ եմ, որտեվ այս երկու նախաձեռնությունները արդեն իսկ եկել են ապացուցելու, որ եւ Հայաստանի եւ Արցախի երիտասարդների մոտ արկայն բազմաթիվ հետաքրքիր եւ լավ առաջարկներ, որոնց կյանքի կոչելու ուղղությամբ մենք մեր հիմնական գործունեությունը ծավալելու ենք առաջիկա ժամանակահատվածում։ Ֆուտզալի առաջին մրցաշարի մասնակիցների աշխարհագրությունը մեծ է, երիտասարդներ կան գրեթե բոլոր մարզերից, մեծ թիվ են կազմում նաև Արցախի թիմերը։ Արդեն առաջիկա շաբաթօրվանից աղջիկների ու տղաների 24 թիմ նախ խմբային, ապա օլիմպիական մրցակարգով կորոշեն հաղթողներին ու մրցանակակիրներին։ Մասնակիցները վիճակահանությամբ որոշում են խմբերում իրենց մրցակիցներին, երիտասարդների մոտ ակտիվությունն ու ոգևորությունը անչափ մեծ է։ Սա նոր հնարավորություն է երիտասարդներին դրսևորվելու սպորտային հարթակում, ինչու՞ չէ, նաև հնարավոր է լինի այնպես, որ այս լիգայի շրջանակներում խաղացող երիտասարդները հետագայում որոշեն իրենց ուժերը փորձել հենց ֆուտզալի առաջնությունում որպես մարզիկներ։ Սպորտը յուրաքանչյուրիս կյանքում շատ մեծ դեր ունի եւ ինչքան շուտ հասկանանք դա, ինչքան շատ սպորտով զբաղվենք եւ ինչքան շատ կարողանանք մեր առօրյայում զետեղենք սպորտը, այդքան ավելի լավ կլինի։ Մրցաշարը շատ կարեւոր է նոր համար, որ տարբեր տեղերից տարբեր մարտիկ կան, տարբեր մարդկանց հետ կշփվես։ Նու տարբերություն չկա, կարևորը հայ ես, կապ չունի Լենագարից ես, Երևանից ես, թե ուրիշ տեղից, դե գարտեն շատ լավ է նոր ծանոթություն։ Թե կազմակերպիչները, թե մասնակիցները հույս ունեն, որ այս մրցաշարի ընթացքում դրական հույզեր ու էմոցիաներ ստանալուց բացի կգեներացվեն նաև նոր ու ավելի հետաքրքիր գաղափարներ, որոնք կյանքի կկոչվեն համատեղ ուժերով։ Արամ Մանուկյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։